մտածում է ստեղծված իրավիճակի մասին։ Ստեղծված իրավիճակը իրապես մեզ համար սա աղետալի ու խայտառակ իրավիճակ է եւ դրա համար ես այսօր Բարեկենդանի օրվա հետ սկսած, ինչպես եւ մենք լսեցինք քարոզը, իրականում առաջի հերթին խոսքս ուղղում եմ Նիկոլին, կոչ անելով, որ ապաշխարի։ Իրապես ապաշխարի, որովհետեւ մեղք կա։ Իշխանությունը փոխվելու է եւ իր հայադավ ու ազգադավ գործերը, քայլերը ի հայտ են գալու եւ հանրությունը տեսնելու է։ Եվ մեղք կա, գոնե ապաշխարի, որովհետեւ օրհնություն դրանով կարող է բերի իր երեխեքին, փրկի իր հոգին։ Իսկ մենք բոլոր, մենք հայերս, պետք է գիտակցենք հետեւյալը, որ սա մեր վերջի պայքարի խրամատն է ընդդեմ բոլոր նրանց, ովքեր դեմ են հայությանը եւ հայ ժողովրդին, որտեւ սա ոչ թե մենք ընդդիմադիր կամ ընդդիմադիրի խնդիր է, այլ խնդիրը լինելու եւ չլինելու է, լինելու հայի լինելիության եւ չլինելիության։ Այդտեղ արդեն ընդդիմության խնդիր չկա, կա պայքարի, պայքարողի եւ չպայքարողի, ազատագրողի եւ չազատագրողի, ծնկի իջնողի թուրքի առաջ, խոնարհվողի եւ թուրքին հաղթողի, հանուն լինելիության եւ ապրելու, որովհետեւ հայը ագրեսոր չի եղել, հայը միշտ պաշտպանող է եղել եւ արժանի հակահարված տվող է եղել։ Եվ դա պետք է գիտակցել ու հասկանալ, որ պատերազմից եթե վախենում ես, ոչ մի բանական մարդ պատերազմ չի ուզում, բայց եթե դու պատերազմից վախենում ես ու քեզ քո երկրի ղեկավարը ոչ թե խրախուսում է, ոչ թե ոգևորում է, ոչ թե հակառակորդիդ, ով որ քո ազգի, քո ժողովրդի, քո սուվերեն տարածքի նկատմամբ հավակնություններ հայտնելով հաթաթայ է անում, այլ դու իրեն զգուշացնում ես, որ մի արա, որովհետև կարող ես կորցնել, քո ժողովուրդը ոգևորվում է։ Երբ որ դու ասում ես՝ ժողովուրդ, մենք եթե չգնանք, եթե մենք չլռենք, եթե մենք չզիջենք, եթե մենք չխնդրենք, ուրեմն մենք կկործանվենք, ու դու անընդհատ ժողովրդին նսեմացնում, թուլացնում ու վախեցնում ես պատերազմով, որով վախեցնում է քեզ քո թշնամին, դու արդեն առաջնորդ չես այդ ազգի։ Եվ պետք է գիտակցել, որ այսօրվա իշխանությանը, երբ որ իրենք խոսում են վեհափառ տիրոջ մասին տարբեր բամբասանքներ, այդ ամենը կապ չունի ընդհանրապես, իրենց ընդհանրապես չի հետաքրքրում։ Իրենք մի նպատակ են հետապնդում։ Մի մոռացեք, երբ որ իշխանությունը, այսօրվա իշխանությունը կանգնեց, ասեց՝ Արցախը մերը չի, վեհափառ տերը միակն էր, ով ասեց, որ ես չեմ կարող մերվել Արցախի կորստի եւ իմ ժողովրդի այս վիճակի մասին։ Եւ դրանից հետո սկսվեցին վեհափառի նկատմամբ հետապնդումները էլ ավելի ուժգին եւ էլ ավելի հետեւողական։ Դրա համար կոչս իմ հայ ժողովրդին է՝ գիտակցեք, որ սա միակ մեր վերջին խրամատն է։ Եթե սա ընկավ, մենք բոլորս կործանվելու ենք։ Եվ մենք հիմա ունենք լինելիության պայքար։ Եվ մենք միայն միակ մեր հնարավոր ճանապարհն է կանգնելով վեհափառ տիրոջ կողքին, կանգնելով մեր սրբության սրբոց մայր տաճարում այստեղ կանգնելով, մենք պետք է կարողանանք գիտակցենք ու հասկանանք, որ մեր կյանքի գնով պետք է պատրաստենք պաշտպանելու, որովհետև դրանով իսկ մեր փրկությունն է, մեր ազգի փրկությունը։ Փաշինյանի պարագայում հնարավոր է, քանի որ երկու օր առաջ հայտարարեց, որ եթե անհրաժեշտ լինի, իրենք լրացուցիչ միջոցներ էլ կձեռնարկեն, կկիրառեն։ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է պատերազմ, այդ պատերազմը պետք է արժանապատիվ ձևով ընդունել։ Նիկոլ Փաշինյանը պատերազմը չգիտի ինչ բան է։ Ինքը պարտվում է պատերազմը, ինքը Երևանում կարողացավ միայն ազատագրել Կարապի լիճը։ Ինքը ազատագրել է միայն Կարապի լիճը եւ մնացած հանձնել է, այնպես որ եթե կտեսնեն արժանի հակահարված, ու մեկ էլ հիշեք, խնդրում եմ, Հայաստանում որ ասում են ոստիկաններ, ոստիկաններ, միշտ ոստիկանները եղել են, միշտ բոլորը եղել են, բայց երբ որ տեսել են արժանի հակահարված, միշտ հետ են կանգնել, որովհետեւ սա Հայաստան է, սա հայ ժողովուրդ է, եւ մեկս մյուսիս հետ մենք պայքարելու ոչինչ չունենք։ Կանցնեն այս ժամանակները։